Սիրելի հայրենակիցներ, նախ ընտրում եմ առաջանալ դեպի մեքենայից ետ։ Մի երկու տեխնիկական բան, խնդրում եմ բոլոր նրանք, ում ձեռքին որ կան պաստառներ, դրոշներ, առաջանան դեպի դիմացում տեղակայված այդ սլաքի մոտ։ Եվ քայլելի ընթացքում լինենք ընդհանուր այդ սլաքի մոտ, որպեսզի մեր ընդհանուր պահանջը տեսանելի և հասկանալի լինի մեզ հետևողներին։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր հավաքը նախաձեռնել ենք մի քանի հստակ պատճառով։ Առաջինը, որ ուզում ենք ասել, որ եղել ենք, կանք ու լինելու ենք Արցախի կողքին, Արցախի ժողովրդի կողքին, Արցախի ինքնորոշման իրավունքի կողքին, մեր Արցախը հայ հայրենակիցների կողքին, ովքեր ամուր կանգնած իրենց հողում, ոչ մի վարկյան նահանջի մասին չեն մտածում։ Մենք Արցախի կողքին եղել ենք, մեր պահանջներն ու պայքարը հանուն Արցախի են եղել և այդպես շարունակելու են մնալ։ Վերջին օրերին ճանապարհի միջանցքի փակ լինելուն զուգընթաց Հայաստանում տարբեր խմբեր իրականացրեցին տարբեր բողոքի գործողություններ։ Միջազգային կազմակերպությունների, տարբեր պետությունների, դեսպանատների առաջ մեր հայրենակիցները օրեր շարունակ բողոքի գործողություններով, կոչերով, դիմումներով ցանկացան միջազգային հանրության ուշադրությունը կենտրոնացնել Արցախի հարցի ուղղությամբ, ձևակերպելով, որ Ադրբեջանի այս քաղաքականությունը բերում է հումանիտար աղետի և հայ ժողովրդին իր բնորանում ցեղասպանելու նպատակ է հետապնդում։ Բոլոր այս գործողությունները շատ տեղին, ճիշտ ժամանակին և վստահ եմ ինչ-որ չափ նաև արդյունավետ են եղել։ Բայց այսօր մենք էստեղ ենք մեղավորության սլաքը ուղղելու դեպի Հայաստանի Հանրապետության փաստացի իշխանություն, որովհետև այս իշխանությունն է պատասխանատուն արցախահայության իրավունքների ապահովման, որպես Հայաստանի Հանրապետության շուրջ 120,000 մեր հայրենակիցների, և այս իշխանությունն է մեղավորը, որ Արցախն ու Հայաստանը, հայ մարդը այսօր հայտնվել է այսպիսի ծանր իրավիճակում։ Սիրելի հայրենակիցներ, այստեղից մեկնարկելու ենք մեր երթը Մաշտոց Ամիրյան փողոցներով դեպի կառավարություն, այնտեղ ևս մեր բողոքի ձայնն ենք ներկայացնելու, բարձրացնելու, հստակ իմանալով, որ որևէ դրական քայլ այս իշխանությունը պատրաստ չէ անել, բայց շատ լավ հասկանալով իրավիճակի օրհասական լինելը հստակ ձևակերպում ենք, կամ լուծեք այս հարցը, կամ եթե չեք կարող, հեռացեք իշխանությունից։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր հավաքը մի շատ կարևոր նպատակ ունի։ Մենք այսօր հավաքվել ենք և երթ ենք նախաձեռնել զորակցություն հայտնելու Արցախում հիմա Վերձորի միջանցքի փակ լինելու հետևանքով շրջափակման մեջ գտնվող մեր ավելի քան 120,000 հայրենակիցներին զորակցություն հայտնելու, ցույց տալու, որ Արցախը միայնակ չէ, որ մենք Արցախի կողքին ենք, մենք չենք համակերպելու այս անարդարության առաջ և շարունակելու ենք պայքարել հանուն Արցախի։ Ես այս շրջանում շատ մեծ հպարտություն զգացի, որպես երիտասարդ, որպես անարդարացիորեն համասարանից հեռացված ուսանող, ուղղակի մասնակցություն էի ունենում իմ սերնդի շատ սերնդակից ուսանողների կազմակերպած բողոքի ակցիաներին, ուղված այս անարդարության դեմ։ Հպարտություն էի զգում, որովհետև ևս մեկ անգամ համոզվեցի, որ մեր սերունդը լրել և համակերպել չգիտի։ Այսօրվա մեր ակցիան նաև մեկ խորագիր ունի։ Մենք մեր սլաքները ուղղելու ենք դեպի կառավարություն, ցույց տալու համար,
որտեղ են նստած, որտեղ են թաքնված իրական մեղավորները եւ պատասխանատուները։ Մենք գիտենք եւ համոզված ենք, որ իրական այս իրավիճակի իրական մեղավորությունը պատասխանատվությունը կրում են հենց պետական հայրերը, ովքեր պարտավոր էին ի պաշտոնե առաջնորդնելու եւ ստանձնելու այդ պայքարը։ Բայց ինչ են անում նրան, անում են ճիշտ հակառակը։ Ամեն ինչ անում են մեր թշնամու ջրաղացին ջուր լցնելու համար, օժանդակում են, ամեն կերպ օգտում են մեր թշնամուն, փորձում են թուլացնել մեզ, մեր պետությունը, փորձում են խլել մեզանից մեր սրբազան Արցախը եւ հանձնել թշնամուն։ Ես այսօր այս հարթակ օգտագործելով ուզում եմ եւս մեկ անգամ կոչել իմ ընկերներին, իմ սերնդակիցներին, իմ կուրսեցիներին, իմ սերնդակից երիտասարդությանը, քանի որ մեր պարտականությունն է այս պայքարը առաջնորդելը, մեր պայքարը, մենք պարտավորություն ունենք, մենք իրավունք չունենք լռելու եւ համակերպելու։ 88-ին հենց մեր սերնդակիցները սկսեցին Արցախյան շարժումը, առաջնորդեցին, ազատագրեցին եւ մեզ նվիրեցին ազատ, անկախ Արցախը եւ հզոր Հայաստանը։ Հիմա մեր հայրենիքը վիրավոր է, եւ այս մեր սերնդի պարտքն է հրապարակներից մինչեւ ռազմաճակատ շարունակելու այդ պայքարը եւ վերադարձնելու մեր հայրենիքի երբեմնի զորությունը։ Թուրքի առաջ ընկած վարչապետները, պետական հայրերը, պատգամավորները անցողիկ են, նրանք հեռանալու են գնան եւ այս հողի վրա անգամ սեփական գերեզմանը չեն գտնելու։ Իսկ մեր պայքարը հավերժ է, մենք հասնելու ենք հաջողության եւ մեր հայրենիքը պատրաստ չենք լինելու զիջել թշնամուն։ Եվ ուրեմն, բռուսկները դեպի վեր, միասին բացականչեք. Արցախ! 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 Սիրելի հայրենակիցներ, մեկնարկում ենք մեր երգը։ Սիրելի հայրենակիցներ, 420,000 հայ մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այս պահին գտնվում են թշնամու ագրեսիայի տակ։ Ադրբեջանը շարունակելով իր հակահայ քաղաքականությունը փորձում է կոտրել արցախայության ցանկը, Հայաստանի իշխանությունների համար մեծ արտականությունը իր քաղաքացիների, իր հայրենակիցների անվտանգության ապահովումն է։ Խոսքը հավերժ է, երբ պայքար չկա։ Պայքար! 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 Մեր ժողովրդին խաղթում են, մեր ժողովրդի բորդին կեստիկն են ներկայացնում, որ այս ամենը, որ փողոցում պայքարող մարդիկ պայքարում են զուտ իշխանությունների համար, քանի որ արդեն ամեն ինչ որոշված է, ով լինի այդպես ալինելու։ Ոչ, սիրելի հայրենակիցներ, ձեզ խաղթում
այն իշխանությունը, որի իր քաղաքացիների, իր ժողովրդի, իր հայրենակիցների դաշնամուրը մենակ է թողնում, բոլորին է թողնելու, անկախ նրանից, հայերն ապրում են Արցախում, ապրում են Շիրակում, Լոռիում թե Երևանում, դա մեր ասում ենք, այս իշխանությունն է պատասխանատուն, այս իշխանությունն է մեղավորը, մի կողմն է մեղավորը, իր սխալ, ազգային քաղաքականությունն է մեղավորը, եւ մի կողմն է թակել Արցախի ճանապարհը, Արցախ, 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 Արցախյան հարցը, Արցախյան հիմնախնդիրը
մեծ երթից հետո էլ սկսվել է վնգստան, թե դաշնակցականները երթ են կազմակերպում և Ադրբեջանի փոխարեն մեղադրում են այդ իշխանություններին։ Ես այդ թպահականներին ուղղակի կասեմ. Օր առաջ լուծենք մեր ազգային հարցերը, օր առաջ Ադրբեջանին դուրս շպրտենք Հայաստանի սուվերեն տարածքից, օր առաջ լուծենք Արցախի բլոկադայի հարցը, օր առաջ լուծենք բանակի խնդիրը, օր առաջ լուծենք զենքի խնդիրը, ձեր ղեկավարը այնքան խեղճ է, միջազգային խեղճ է, միջազգային մակարդակի խեղճ է, որ Հայաստանում տեղի է ունենում պատերազմ, փոխանակ լուծումներ գտնի, փոխանակ դուխ տա զինվորին, փոխանակ զինվորին մատակարարում հասցնի, ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, որ մենք այնքան խեղճ ենք, այնքան ենք ձախողել բոլոր բանակցությունները, որ մեզ զենք չեն վաճառում, և դա այն պարագայում, երբ որ գոնե մի քանի երկիր կա, ում շահերից է բխում, որ Թուրքիան և Ադրբեջանը չգրավի Հայաստանը, դուք այնքան խեղճ եք, այնքան դավադիր եք, և չեք պաշտպանում Հայաստանի ազգային շահերը, դրա համար պայքարը, առաջնային պայքարը ձեզ հեռացնելն է, և մենք ասում ենք, որ մենք Արցախի կողքին ենք, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս են չպրտելու ադրբեջանական զորքերը, և Հայաստանը իր մեջքը ուղղելու է, Հայաստան! Շրջափակման մեջ է, երկու շաբաթից ավելի է մեր հայրենակիցները զրկված են կյանքի ճանապարհից, դժվարությամբ ուղարկվում է հումանիտար օգնություն, առաջին անհրաժեշտության ապրանքները ավարտվում են, շատ հաճախ բուժօգնության խնդիր է առաջանում և նմանատիպ շատ խնդիրներ, բայց երեք օր առաջ տարածվեց մի տեսանյութ, որտեղ տխրարճակ ԱԺ-ի անվտանգության հանձնաժողովի նախագահը ևս մեկ տխրարճակ պաշտոնյայի հետ խոսելիս ուղղակի քմծիծաղով ծիծաղելով է վերաբերվում այդ խնդրին, սա ցույց է տալիս այդ մարդկանց իրական դեմքը, դրա համար ենք մենք հիմա շարժվում կառավարություն, մենք շարժվում ենք կառավարություն ցույց տալով որտեղ են նստած իրական մեղավորները, առանց Արցախ չկա խաղաղություն, առանց Արցախ չկա Հայաստան, չկա առանձին Արցախի արդ, առանձին Հայաստանի արդ, կա միայն մեկ միասնական հայրենիքի արդ, և մեր հիմնական առաքելությունը այդ պայքարի շարաժարվելն է, մենք պայքարում ենք և շարունակում ենք շարունակելու ենք պայքարել, Արցախ! Սիրելի հայրենակիցներ, այս իշխանությունը փորձում է Հայաստանի և Արցախի բոլոր խնդիրները
Partel, Mijazgain, Hanuțan, Barecam Petuțun Meri, Nahkin Meri, e bole, bole rivera, Pața Ruțan, Irențit. Porțume mega voruțean salacă, porme Petuțun Aispisi, Hech, e tuil viciache hasre, mega drept bole Rusastani, Fraisiai, Maki, Nahkin Nahaganeri, Nahkin Ishanuțuneri, Jogoverti, Arțahțul, Bolle, Bolori. Pațmec, mec, porce, șmartuțunghite. Sireli, aire, nachitste. Ove, behavor, e patashanatu, ai siravicaki amar. Ai asta ni, sabaliore, pastați Ishanuțunere. Norii țase, mes megadrume, aceah, ugortvați, te arțahii harță, uzumec luțăr să mă îngănațec. Ince gerevanii pogoțeru, jomul te sișhanuțune, hănără voruțunit zărkela, mes arșanapativ hai martu, aiastanii amvătanguțean arță să mă num luțăr. Որովհետև կոտրել այդ սամանը, բացել է թշնամու առաջ, եւ այսօր է հյուրընկալ դեմքով մեր հայրենիքը այդ թշնամու է փորձում ակիսել անոն իր իշխանության։ Չկա Արցախի հարց, չկա Սյունիքի հարց, կա մեկ հայկական հարց եւ հանուն հայկական հզոր միասնական պետության, մենք ասում ենք, պայքար, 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 պայքար։ Հենց մեր երիտասարդ սերնդի պարտն է այս պայքարը ստանձնելը, առաջնորդելը և հաջողությամբ պսակելը։ Եվ ուրեմն, ևս մեկ անգամ, միասին, ցույց տանք, որ Արցախը մենակ չէ, ցույց տանք, որ Արցախցին միայնակ չէ, Արցախ! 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 Մոտենում ենք կառավարության շենքին, մոտենում ենք սլակները ուղղելու դեպի իրական մեղավորները. Հենց այստեղ են նստած, հենց այստեղ են նստած մարդիկ, ովքեր գալով իշխանության, բացի զոհերից և ավերածություններից, բացի զիջողականությունից, ոչ մի բան չեն բերել։ Հիմա էլ շարունակում են բացի իրենցից մեղադրել բոլորին, Ռուսաստանին, Եվրոպային, իրենց հայրենակիցներին, արցախցիներին, բոլորին բացի իրենցից։ Իրական մեղավորները նստած են հենց այդ չենքում։ Այդ չենքում են նստած այն մարդիկ, ովքեր պարտավոր են ամեն ինչ անել այս օկուպացիային վերջ տալու, մեր հայրենիքից ադրբեջանցուն թուրքին դուրս շպրտելու համար։ Բայց նրանք շարունակում են մեզ կերակրել կեղծ թեզերով, չի հաջողվելու, մեզ խաբել չի հաջողվելու։ Մենք իրական մեղավորների տեղը գիտենք, մենք գիտենք, որ այս մարդիկ դավաճան են, այս մարդկանց նպատակը մեկն է, բայց այդ նպատակի դեմ պայքարելու ենք և հաջողելու ենք, հավերժական Հայաստան լինելու ենք, Արցախ, Շիշտ, Արցախ, Շիշտ, Ayas Gandhi, Ayas Gandhi, Nikol Sati.
Արդ շարժ։ Մենք ներելու, լավապելու, համակերպելու իրավունք չունենք։ Ավելի քան 120,000 մեր այլենակիցներ գտնվում են շրջափակման մեջ։ Ադրբեջանցի թուրքը սպառնում է եւ շարունակում է սպառնալ։ Չկա Արցախի առանձին հարց, չկա առանձին Հայաստանի հարց, կամ եք միասնական հայկական հարց։ Հենց այս շենքում են նստած այն մարդիկ, ովքերի պաշտոնե պիտի պայքարեն ապրում էր այրենիքի։ Բայց այս մարդիկ շարունակում են նորացնել մեր ուսանում, շարունակում են պայքարել միայն մեր հայ տեսակի դեմ։ Սիրելի այրենակիցներ, խնդրում եմ մի փոքր առաջացեք դեպի կառավարություն մեքենան անցել։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրք։ Սիրելի այրենակիցներ, խնդրում ենք առաջանալ դեպի կառավարություն, որ խոսողները դեմքով դեպի կառավարություն կարողանան կանգնել եւ ձեզ էլ տեսնել։ Ինչպես նկատեցիք,
որպես խորհրդանիշ մեր այսօրվա գործողության մենք վերցրել էինք սլաքը։ Դա պատասխանատվության և մեղավորության սլաքն է։ Սլաք, որ այս իշխանությունները ավելի քան երկու շաբաթ այս հարցում և շուրջ 4.5 տարի բոլոր մնացած հարցերով փորձում են ուղղել իրենցից դուրս, փորձում են չհայտնվել սլաքի սուր կողմում, տապալել համավարակի դեմ պայքարը և պատասխանատու չլինել։ Բոլոր հիմքերը ստեղծել, որպեսզի Ադրբեջանը պատերազմ սկսի և ոչ չքննադատի նրան և սլաքի սուր կողմում չհայտնվել։ Եվ այսօր էլ այդ ցավալի իրավիճակում նորից փորձում են սլաքն ուղղել իրենցից դուրս։ Շուրջ երկու շաբաթ մենք մեր շատ հայրենակիցներ տարբեր ձևաչափերով դիմեցինք միջազգային հանրությանը, պատասխանատու երկրների, կառույցների, որպեսզի այս հարցի լուծման մեջ իրենց դերն ունենան։ Սակայն ժամանակն է վերահաստատել։ Մենք Արցախի կողքին ենք, մենք Արցախի ինքնորոշման իրավունքի և արցախահայության իր բնորանում ապրելու իրավունքի կողքին ենք։ Ժամանակն է վերահաստատել, որ ստեղծված իրավիճակի պատասխանատուները երկուսն են, թշնամին, ով փորձում է իրականացնել վերջապես իր ավելի քան մեկ դարյակ ծրագիրը պանթուրքիստական, և այս իշխանությունները, ովքեր չեն դիմագրավում դրան և իրենց քայլերով աջակցում են նույնիսկ։ Պետք է արձանագրենք, որ այս սլաքը, երբ որ ուղում եք Հայաստանի իշխանություններից դուրս, Արցախում ապրում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, և Հայաստանի իշխանությունն է պատասխանատուն այդ 120,000 քաղաքացիներին բնականոն կյանքը վերականգնելով և ապրելու իրավունքը արժանապատիվ իրացնելու համար։ Եվ վերջում, մենք որևէ կոչ, դիմում, ակնկալիք չունենք այս իշխանություններից, բայց բանաձևը շատ պարզ է, իրավիճակը օրհասական է և արագ լուծումներ են պետք։ Կամ արեք ձեր գործը, բացեք ճանապարհը, բնավորություն ցույց տվեք, արժանապատիվ կեցվածք ցույց տվեք, իրականում բանակցեք և աշխատեք, որպեսզի բացվի ճանապարհը, կամ հեռացեք, այլ ճանապարհ չկա, դուք եք պատասխանատուն, որովհետև դուք եք մեղավորը այս իրավիճակի։ Բոլորիս վրուցկը բարձր, հանուն Արցախի, պայքար, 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 Նախ, նոյեմբերի 9-ի փաստաթղթին, ապա մեզ, այստեղ հավաքված մարդկանց։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, որով այսօր պայմանավորվում է Արցախում ստեղծված իրավիճակը։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրել է Ադրբեջանը, Ռուսաստանը և Հայաստանը։ Ադրբեջանի մասին, Ադրբեջանը ցեղասպան պետություն է, որը հիմնված է հայատյացության վրա։ Ադրբեջանից որևէ մարդասիրական քայլ սպասելը իրատեսական չէ։
Ադրբեջանը 100 տարի է ունեցել, 100 տարուց ավել, որպիսի անդամակցի, անդամագրվի, ինտեգրվի քաղաքակիրթ աշխարհին, բայց ինքը ամեն անգամ տապալել է այդ իր քննությունը։ Ու չնայած նրան, որ այսօր շատ պետություններ Ադրբեջանի հետ գտնվում են նավթագազային գործարքների մեջ, ես վստահ եմ, որ նրանք էլ գիտեն այս ճշմարտությունը։ Ուստի Ադրբեջանից այլ բան սպասել մենք չենք կարող։ Մենք միայն, հայ ժողովուրդը միայն կարող է դիմագրավել Ադրբեջանին։ Այսքանը Ադրբեջանի մասով։ Երկրորդ պետությունը, որը ստորագրել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, Ռուսաստանն է։ Այստեղ պատկերը միանգամայն այլ է։ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Ռուս ժողովրդի եւ Ռուսաստանի հետ Հայաստանի եւ հայ ժողովրդին կապում են բազմամյա բարեկամական հարաբերություններ։ Ուստի շատ բնական է այս օրերին հայ ժողովրդի ակնկալիքները եւ հայացքները, որոնք ուղղված են Ռուսաստանին։ Այստեղ որևէ դավադրություն փնտրել պետք չէ։ Արցախը իսկապես մեր Ստալինինգրադն է։ Եվ այս պայմաններում, պատմական այս ժամանակաշրջանում, երբ Ռուսաստանը պայքար է հայտարարել ֆաշիզմի դեմ, Մոսկվայում շատ լավ պետք է իմանան, որ մեկ դարից ավել է Հարավային Կովկասում Հայաստանն է, որ պայքարում է Թուրքիայի և Ադրբեջանի ֆաշիստական քաղաքականության դեմ, և այդ պայքարում Հայաստանը ցանկանում է մենակ չլինել, և այդ պայքարում Հայաստանը ցանկանում է իր կողքին տեսնել իր դաշնակցին։ Կյանքի ճանապարհի ամեն ժամ, ամեն օր փակ մնալը հայ հասարակության մեջ հարված է հասցնում Ռուսաստանի հեղինակությանը։ Սա նույնպես Ռուսաստանում պետք է շատ լավ իմանա։ Ուստի այս օրերին Ադրբեջանի կողմից իրականացվող քայլերը պիտի գնահատվեն ոչ միայն հայկական եւ հակամարտկային, այլ նաեւ հակառուսական, եւ պետք է ստանան համարժեք արձագանք։ Այսքանը Ռուսաստանի մասին։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, եւ այստեղ է, որ ամենացավոտ իրավիճակն է։ Որքան էլ որ մենք դաշնակիցներ ունենանք, որքան էլ որ մեր մասին մտածեն, աշխարհում միակ պետությունը, որը ստեղծվել է հայերի անվտանգությունը ապահովելու համար, Հայաստանի Հանրապետությունն է։ Արցախում այսօր շրջափակման մեջ գտնվող մարդիկ ոչ թե Ռուսաստանի, ոչ թե ԱՄՆ-ի, ոչ թե Չինաստանի, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Ուստի նրանց գերությունից ազատելը այս մարդկանց առաջնային գործն է։ Սակայն մենք այս ամբողջ տարիների, ամբողջ ամիսների եւ այս ամբողջ օրերի ընթացքում լրիվ հակառակ կեցվածք ենք տեսել այս մարդկանցից։ Եվ մենք այսօր այստեղ ենք հարցնելու, ում են պետք ձեր կառավարական ինքնաթիռները, եթե դրանք այս օրերին չեն տեղափոխում բուժման կարիք ունեցող արցախցիներին։ Ում են պետք ձեր կառավարական առանձնատները, եթե դրանք այսօր չեն հյուրընկալել տուն վերադառնալ չկարողացող արցախցիներին։ Ում եք պետք դուք ընդհանրապես, որ ոչ միայն չեք կարողանում որևէ անվտանգային խնդիր լուծել, այլ ամեն անգամ այսպիսի ճգնաժամերի դեպքում դուք ճնամու հետ ձեռքի տված տիրախավորում եք հային եւ հայությանը։ Մենք այստեղ ենք ասելու, որ Արցախը պաշտպանելը ձեր ընտրությունը չէ։ Դա հայ ժողովրդի որոշումն է, որը կայացրել ենք շատ վաղուց եւ որը մեր ժողովուրդը հաստատել է իր հազարավոր զավակների արյան գնով։ Ուստի այն քաղաքական գործիչը, այն մարդն ընդհանրապես, ով ուզում է Արցախից լվանալ իր ձեռքերը, հայ ժողովուրդը պետք է այդ մարդուց լվանա իր ձեռքերը եւ խաչքաշի նրանց վրա ընդհանրապես։ Այսքանը նոյեմբերի 9-ի փաստաթղթի վերաբերյալ։ Հիմա ինչ վերաբերվում է մեզ։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ գտնվող քույրեր ու եղբայրներ, ինքներս մեզ հաճախ նաև այլ տեղերից հարցնում են,
Լավ, ինչի համար են այս երթերը? Ինչի համար են այս ցույցերը? Կարող են արդյոք որևէ արդյունք տալ? Կարող են արդյոք որևէ արդյունք տալ? Ուզում եմ պատասխանել այս հարցին. Ամբողջական շրջափակման մեջ գտնվող Արցախի մեր քույրերն ու եղբայրները չեն հանձնվում. Այն Արցախի, որը մղել է 3 պատերազմ, որը ամեն անգամ իր վրա է վերցրել Շնամու տաներ հարվածը, առաջին հարվածը. Այն Արցախի, որի ամեն տանը կա զոհ, բայց նաև կա զինվոր. Այդ մարդիկ չեն հանձնվում, շարունակում են պայքարը. Ուստի մենք հանձնվելու իրավունք չունենք, ու մենք այստեղ ենք առաջինը այդ մարդկանց ասելու, որ մենք ձեր կողքին ենք, որ դուք մեր եղբայրներն ու քույրերն եք, որ մենք մեկ ազգ ենք, եւ որ մեր պայքարը մեկն է։ Երկրորդ հարցը, որ մեզ շատ հաճախ են տալիս, հարցնում են, լավ, դեռ ինչքան պետք է ցույցեր եւ երթեր անենք, դեռ որքան ժամանակ ենք փողոցում լինելու։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք մի քանի հազար ենք, եւ մի քանի հազարը բավական է, որպեսզի մեր պահանջները հնչեցնենք, բայց ես վստահ եմ, որ այս մի քանի հազարը մի օր դառնալու է մի քանի տասնյակ հազար, եւ դա բավական է լինելու ամոթի ու խայտառակության այս էջը փակելու համար։ Ինչքան դեռևս պիտի շարունակենք այս պայքարը, այնքան, ինչքան պահանջում է մեր հաղթանակը, որովհետև Արցախյան առաջին պատերազմին մեր ավագ սերունդը չի հանձնվել, 44 օրյա պատերազմին հայ զինվորը չի հանձնվել, Արցախը չի հանձնվում, մենք հանձնվել չենք կարող, որովհետև լույսը չի կարող պարտվել խավարին, որովհետև ճշմարտությունը չի կարող պարտվել ստին, որովհետև հայազգը չի կարող պարտվել Նիկոլ Փաշինյանին եւ իր դաշնակիցներին։ Ուստի միակ բանը, որ մնում է անել մեզ, շարունակել պայքարը եւ երբեք, երբեք, երբեք չհուսահատվել։ Սիրելի հայրենակիցներ, հիմա այստեղ մենք պատահական տեսանք Օհանջանյան Արմանի, մեր զոհված հերոսներից մեկի մորը, տիկին, ուզում եմ երկու խոսք ասել, փոխանցում եմ միկրոֆոնը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, քանի որ մոտենում էր նոր տարին, ես իմ պարտ կհամարեցի, որովհետև նոր տարին ընտանիական տոն էր, եւ որոշեցի բոլոր անցնող դարձողներին եւս մեկ անգամ հիշեցնել, որ բոլորը պարտավոր են հարգել ու խոնարհվել այս հերոսների առջև, որովհետև այս հերոսները նույնպես ցանկություն են ունեցել ապրել իրենց հայրենիքում, երեխաներ ունենալ, ունեցած երեխաներին դաստիարակել։ Իսկ հիմա ես տեսնում եմ, այստեղ հավաքվել են իսկական հայրենասեր մարդիկ։ Ես պայքարել եմ, միշտ պայքարելու եմ։ Ես այսօր այստեղ եկել եմ իմ տղայի նկարով եւ հուսով էի, որ կգան շատ ծնողներ։ Գիտեք ինչի, ինչ եմ ուզում ասել։ Այս տղաները, որ զոհվել են, նրանք հանուն հայրենիքի են զոհվել։ Եթե շատերը չեն գիտակցում, թե ինչ է հայրենիքը, ապա իրենք լավ գիտակցելով յուրաքանչյուր քառակուսի մետրում, այդ սուրբ հողում թափել էին նրանց արյունը գիտակցաբար։ Հանուն հայրենիքի, ես գիտեմ, իմ տղան հանուն հայրենիքի է գնացել, ու ես սա շեշտում եմ նրա համար, որ շատերը, շատ շատերը, որոշները ասում էին հանուն ոչնչի, ոչ, հանուն հայրենիքի, ու այսօր այդ հայրենիքը, այո, մեր հայրենակիցները ամենադժվար իրավիճակում են գտնվում։ Այստեղ դուք բոլորդ, որ հիմա ազատ, հանգիստ, ձեր համար հավաքված, ինչ ուզում անում եք, առեղ դուրեք անում, նոր տարի լավ եք անում, բայց մի պահ հիշեք, որ այնտեղ այդ հայրենակիցները, ձեզ նման հայերը, նույնպես ուզում են ապրել։ Այն հողը, որի վրա թափել է մեր տղաների սուրբ արյունը, իրավունք չունի թուրքը ոտք դնելու, դուք հասկանում եք, մենք հայրենիք ենք, հայրենիք ունենք, ու այդ հայրենիքը պիտի պահենք։ Եթե դուք այսօր հրաժարվեք Արցախից, վաղը դուք հրաժարվելու եք Կապանից, եւս Մեղրիից, եւ վերջում Երևանից,
Դրա համար քանի ունեք տեղ կանգնելու եւ պայքարելու, դուրս եկեք ու պայքարեք։ Ես այսօր ուզում եի լրության ակցիա անել, ընդհանրապես չխոսել, նկարներ ամեն ինչ կասեի։ Բայց չդիմացա, որովհետեւ ես հասկանում եմ, երբեմն խոսքը եւ լրությունը իրար հակասում են, բայց երբեմն օգնում են, որ մարդու բնազդը, մարդու գիտակցությանը ավելի խորը թափանցի։ Եվ հուսով եմ բոլոր զոհված զինծառայողների, զոհվածների ծնողները այսօր իմ հետ համակարծիք լինելով, շատերը դուրս չեն եկել, շատերը ինչ-որ պատճառներ, չգիտեմ, բայց բոլորը գիտակցում են, որ մենք ունենք հայրենիք ու այդ հայրենիքի համար պետք է պայքարել, պայքարել մինչև վերջ, երբեք չհուսահատվել։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, ես ձեզ ասում եմ իմ և իմ ընկերների անունից, որ մենք ձեր որդու և մեր մնացած բոլոր զոհված հերոսների առջև պարտք ունենք և մենք այդ պարտքը տալու ենք և թույլ չենք տալու, որ երբեք Արցախը անցնի Ադրբեջանի կազմում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իմ ընկերները արդեն ասեցին, թե մենք ինչի համար ենք հավաքվել այստեղ։ Մենք այստեղ այսօր հավաքվել ենք մի քանի արձանագրումներ անելու և մի քանի կարևոր փաստեր կրկին ներկայացնելու։ Տեղի ունեցավ 44 օրյա պատերազմ, Արցախի 70%-ը կորցրեցին, 5000-ից ավել մեր հայրենակիցներ, մեր եղբայրներ զոհվեցին։ Դրանից հետո բանակցային սեղանում Նիկոլ Փաշինյանը և իր կառավարությունը հանձնելուց բացի ոչինչ չի առաջարկում։ Հետո տեղի ունեցավ Բերձորի և Տեղ գյուղի, Բերձորի և ներողություն կողքի գյուղերի հանձնումը Ադրբեջանին։ Վերջերս տեղի ունեցավ սեպտեմբերյան պատերազմը, սեպտեմբերի 13-ին, որի արդյունքում կորցրեցինք Երևանի կեսից ավելի տարածք և կրկին մեր հարյուրավոր հայրենակիցներ, մեր եղբայրներ հերոս տղեկ զոհվեցին։ Ադրբեջանը մտավ և գրավեց Հայաստանի սուվերեն տարածքը։ Եվ այսօր 15 օրից ավել է Արցախը շրջափակման մեջ է։ Այս օրերին տարբեր քննարկումներ եղան, տարբեր ակցիաներ եղան, մեղավորներից խոսացվեց, կառավարությունը ինքը մեղադրում է բոլորին բացի իրենից, նախկիններին, միջազգային հանրությանը, մեր բարեկամ երկրներին, բոլորին բացի իրենցից։ Բայց մենք այսօր այստեղ ուզում ենք շատ հստակ ասենք, որ այս ամենի մեղավորը երկու հոգի է, երկուսն են։ Ադրբեջանն է առաջին հերթին այս ամենի մեղավորը և Նիկոլ Փաշինյանը իր կառավարությունով։ Ես Ադրբեջանին այստեղ շատ բան չունեմ ասելու, միայն մի բան կասեմ։ Ես վստահ եմ, որ ապագայում մարտի դաշտում իմ ընկերների հետ հանդիպելու ենք Ադրբեջանին և այս ամենի պատասխանը տալու ենք։ Իսկ այս կառավարությանը ես մի բան կասեմ, որ դուք ոչ միայն մեղավոր եք այս ամենի, այլ նաև պատասխանատու եք, գլխավոր պատասխանատու եք, քանի որ հետ գնանք նորից և հասկանանք ձեր ցախողած դիվանագիտության արդյունքում, պատերազմի ինչ պատրաստվելու արդյունքում մենք կորցրեցինք Արցախը։ Դրանից հետո դուք հանձնելուց բացի ոչինչ չեք առաջարկում բանակցային սեղանում, բացարձակապես ոչինչ, չեք խոսում նրա մասին, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, չեք խոսում մեր հայրենակիցների ինքնորոշման իրավունքի մասին։ Դուք այսօր Արցախը շրջապակման մեջ է, ոչինչ չեք առաջարկում և հայտարարում եք ամենաբարձր մակարդակով, որ դուք իրավունք չունեք այդ գործընթացին խառնվելու։ Լավ, բայց ջերմուկը, որ Թուրքիան մտել է, Ադրբեջանը մտել է, այդտեղ իրավունք ունեք Ադրբեջանին դուրս շպրտելու։ Վարդենիզից իրավունք ունեք Ադրբեջանին դուրս շպրտելու, երբ որ դուք այդ դիրքերից եք խոսում։ Դուք ոչ միայն իրավունք ունեք, դուք պարտավոր եք, պարտավոր եք թե Արցախի շրջապակման մեջ, թե Վարդենիզից, թե Ջերմուկից, թե մեր բոլոր հայկական տարածքներից, երբ Ադրբեջանը մտել է, դուրս շպրտել։ Դուք ոչ միայն զենքով ուժով չեք կարում դա անել, դուք
նույնիսկ բանակցային սեղանում այդ ամեն ինչը չեք կարողանում իրականացնել։ Դուք բանակցություններին չեք գնում եւ միջազգային հանրության աչքի առաջ, բոլորի աչքի առաջ Ադրբեջանի արտգործ նախարարը ինչ ուզում ասում է։ Ամենաբարձր մակարդակով հայտարարվում է, որ Հայաստանը 8 գյուղ է տալիս։ Ինչ պատասխան եք դուք տալիս դրան։ Այսօր այստեղ նստած ինչ քննարկում եք անում Ադրբեջանին Հայաստանի սուվերեն տարածքից դուրս շպրտելու համար։ Ինչ տարբերակներ ունեք։ Վստահ եմ ոչ մի տարբերակ չունեք։ Դուք վստահ եմ այստեղ քննարկում եք, որ ձեր ամառանոցները, ձեր դաչաները նոր տարվա համար սիրուն են զարդարվել։ Վստահ եմ եք քննարկում դուք։ Դուք Նիկոլ Փաշինյանը եւ այս իշխանությունը միջազգային մակարդակի խեղճեր եք։ Դուք խեղճեր եք միջազգային մակարդակի։ Դուք ինքան եք մեր բանակցությունները տապալել, մեր բոլոր երկրների հետ ինքան եք ձախողել հարաբերությունները, որ ազգային ժողովի ամբյունից առանց ամաչելու հելու Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք գումար ունենք, բայց մենք զենք չեն վաճառում։ Հիմա հարց է առաջանում, երբ որ դուք ոնց դուք եք ներկայացնում, որ դուք խեղճ եք, դուք նկար եք, դուք չեք կարողանում մեր իրավունքները ներկայացնել միջազգային հանրությունում, դուք չեք կարողանում իօքոտ Հայաստանի Հանրապետության բանակցել, դուք չեք կարող ուժով այս խնդիրները լուծել, Ադրբեջանին դուրս շպրտել եւ պատժել իր ոտնձգությունների համար, դուք այդ դեպքում ինչի համար հրաժարական չեք տալիս։ Եթե դուք հրաժարական չեք տալիս, գալիս է մի ուրիշ հարց, որ դուք խեղճ եք, դուք տկար չեք, դուք ուղղակի դավաճաներ եք։ Այո, դուք դավաճաներ եք։ Եթե այսօր դուք հրաժարական չեք տալիս, դուք դավաճաներ եք, քանի որ դուք չեք կարողանում պաշտպանել մեզ եւ մեր հայրենակիցներին։ Եվ ես այսօր ասում եմ, Հայաստանի ազգային ուժերը պատրաստ են պաշտպանել Հայաստանի իշխանությունը, Հայաստանի պետությունը, Հայաստանի քաղաքացիներին, պատրաստ են լուծումներ գտնելու, որպեսզի Արցախը շրջապատման մեջ հանեն, շրջապատման մեջից հանեն։ Դուք թողեք եւ հեռացեք, ձեր միակ գործը պետք է լինի հեռանալը, քանի որ ձեր ներկայությամբ Նիկոլ Փաշինյանը, եթե մնաց Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետություն չի լինելու սիրելի հայրենակիցներ։ Սա ուղղակի խոսքեր չեն, սա ընդդիմադիրի ուղղակի նախադասություն չի, սա իրականություն է, սա սրանից 100, 200, 300 տարի առաջ չի եղել, որ ասենք պատմիչները, տարբեր պատմիչներ ուրիշ ձև են ներկայացնում։ Սա մեր աշխի տեսածն է, սա մեր իրականությունն է։ Գնացեք Վարդենից, գնացեք Ջերմուկ, գնացեք Արցախ, չեք կարող գնալ Արցախ, որտեղ էս իշխանությունների շնորհիվ, էս իշխանությունների բարձ քաղաքականության եւ իրենց քայլերի շնորհիվ Արցախը շրջապատվել է։ Բայց մենք ասում ենք, որ հայ ժողովրդի պայքարը շարունակվելու է։ Հայ ժողովուրդը միջազգային հանրությանը եւ մեր թշնամիներին ցույց է տալու, որ այս խունտան չի որոշելու մեր ապագան, չի որոշելու մեր ճակատագիրը։ Մենք բոլորի խաղակարտերը խառնելու ենք իրար, մենք գնալու ենք բանակցությունների եւ խոսալու ենք հայկական շահերից ելնելով։ Մենք քեզ ասում ենք Նիկոլ Փաշինյան, մենք քեզ ասում ենք Ալիև, որ հայ ժողովուրդը ապրելու է տարածաշրջանում, որ Արցախը մնալու է հայկական, Արցախի բլոկը տան բացվելու է եւ Հայաստանը ապրելու է, զարգանալու է այս երկրում։ Արցախ, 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 Արցախ։ Հիմա սիրելի այլենակիցներ, գնում ենք ակոպենք մեր ակցիան։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին կառավարության մոտ մենք մեղավորության սլակները թողնելով եզրափակելու ենք մեր ակցիան, մեր գործողությունը, հստակ ասելով, որ դուք եք մեղավորը եւ դուք եք պատասխանատու։ Եվ այս մեղավորության սլակները ինչ են անել, ձեր կողմում եմ միշտ լինելու, չեք խուսափելու դրանից։
Այս իշխանությունները, եթե չեք պաշտպանում, եթե չեք